Այս տարվա 10 ամսվա կտրվածքով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանից 44.2%-ով ավելի շատ ագրոպարենային արտադրանք է արտահանվել։ Արտահանման ընդհանուր ծավալը կազմել է շուրջ $983 միլիոն, նախորդ տարի շուրջ 682 միլիոն էր։ Գյուղմթերքի արտահանման ծավալների ավելացմանը նպաստել է վերամշակող ընկերությունների արտադրական հզորությունների ավելացումը, ինչը հնարավոր դարձավ դեռևս 2018-ից մեկնարկած ագրո-վերամշակման ոլորտի լիզինգի աջակցության ծրագրի շնորհիվ։ Պետական աջակցության այդ ծրագիրը հիմա համարվում է ամենապահանջվածներից մեկը, տրամադրվել է 33.5 միլիարդ դրամի լիզինգ։ Վերջին տարիներին 594 շահառու ձեռք է բերել 2200 միավոր սարքավորում, որի համար պետությունն արդեն 3 միլիարդ դրամ սուբսիդավորում է տրամադրել։ Մենք ունենք ագրոպարենային արտադրանքի արտանման ծավալների դինամիկա վերջին տարիներին։ Ես չեի ուզենա ամբողջությամբ կապել մեր ծրագրի հետ, բայց մեր ծրագիրը լուրջ ազդեցություն է թողնում հենց թողարկվող արտադրանքի որակի մրցունակության բարձրացման վրա, որը նաև երաշխիք է արտահանման դեպքում։ Միայն այս տարի ծրագրից օգտվել է 164 շահառու, ձեռք բերելով 623 սարքավորում, լիզինգի գումարը կազմել է 14 միլիարդ, որից սուբսիդավորվել է 1.8 միլիարդ դրամը։ Նոր սարքավորումների ձեռքբերումը ոչ միայն նպաստել է ընկերությունների արտադրական հզորությունների ավելացմանը, այլև բարձրացրել է արտադրված սննդամթերքի որակը, ասում է ագրո-վերամշակման պատասխանատուն։ Շատ օգտվել են, ուրեմն, ջերմոցային տնտեսությունների կառուցման նպատակով, շատ օգտվել են վերամշակման ոլորտի ձեռնարկությունները, հոսքագծերի, սարքավորումների, ուրեմն, վերազինման նպատակով։ Լինի անասնապահություն, կաթի վերամշակում, բուսաբուծություն, պտուղ բանջարեղենի վերամշակում, թե սառնարանային տնտեսությունների հիմնում, նոր սարքավորումներ, հոսքագծեր ձեռք բերելու լիզինգի ծրագրից օգտվում են գրեթե բոլոր ճյուղերի տնտեսվարողները, քանի որ նորագույն տեխնոլոգիաներով արտադրությունները զգալի նվազեցնում են նաև վերջնական արտադրանքի ինքնարժեքը։ Վահե Կոստանդյան, Էդգար Դավթյան, Լուրեր։